Կյանքս ոնց որ խոստացել էի, տեղափոխվել եմ Վեդի եմ հիմա ապրում, որ այդպես նախկիններիցս հեռու լինեմ, էլի։ Instagram-ի նկար որ գցել էի, շատ-շատ սիրուն է։ Կյանքս Instagram-ս նորից բացեցի, լայքեցի, նորից ջնջել եմ։ Իմիջիայլոց այսօր մեր ծանոթության 347-րդ օրն է։ Նշենք, չնայած ինչ հարց եմ տալի, կնշենք քեզ ինչքան զարդեր, ոսկեղեն տամ, ոսկեղեն տամ։ Այսօրը շատ կարևոր օր է, այսօրը պետք է նշենք, վաղն էլ։ Գիտես չէ, Վեդիում շատ-շատ կայֆ է ապրելը։ Հիմնականում ցերեկվա ժամերին դուրսը չեմ լինում, որ աղջիկների հանգիստ չտենամ, որովհետև մենակ քեզ պետք է նայեմ քո նկարին, բայց շատ լավ է ստեղ անցնում։ Ստեղ էլ ջիմս է, կյանքս արի։ Ուզում եմ քո համար սենց այսպես ձիգ ու ընտիր սիմպատիչնի մնամ, էլի։ Ու միշտ գալիս եմ բացվելուց մի երկու ժամ առաջ, տենց խնդրել եմ ինձ թողնում, որ հանկարծ ոչ մի աղջիկ մաղջիկ չտենամ։ Ոչ մեկին։ Ես պետք է մենակ քեզ պետք է նայեմ։ Դե ոնց տենում ես, բոլոր սարքերից էլ կա, կյանք, կներես, այդտեղ աղջիկ ա եղել ու անուշ դուխոտ էր, կներես էլի, որ գնացին, դե ես չգիտեի, ես իրանց զգուշացրել էի, որ օդափոխեն, որ ես հանկարծ էս մասում ա եղել։ Մի խոսքով կարիք էլ չկա ես հետ գամ Երևան, որովհետև այստեղ Վեդիում եմ, ջիմ էլ կա, էլ ինչ եմ անում, գամ Երևան, նախկիններին միամիտ տենամ, կյանքի տես, ես մենակ քեզ եմ ուզում տենամ, փող գցեմ ուղղակի քարտիդ, քարտդ ասա, հենց հիմա փող գցեմ քեզ։